Փարուսուց Բեմադրիչ, Այդա Սիմոն, Նարեկ եւ Սուսան առաջին եթերաշրջանից։ Ժամանակակից դիմավորեք։ Նախորդ երկու եթերաշրջանների մասնակիցներին գրեթե բոլորին ճանաչել եմ, ճիշտ շփում ունեցել եմ ոչ բոլորի հետ, բայց ումդ ունեցել եմ իրանք որպես մարդկային առումով ու բարային տվյալներով բոլորն շատ լավն են եղել։ Դրա համար ես էլ չփորձեմ առանձնացնել այդ մարդկանց ընդհանուր վերաբերվում, ուղղակի տպավորիչ ա եղել իմ համար Արմենի բարը մահճակալով, ու առաջին եթերաշրջանից Արմենի եւ Էմայի բարը Ջեքսոնի երաժշտության տակ։ Շատ կարոտել եմ այս ամեն ինչը։ Այն ժամանակ այդ պահին չես պատկերացնում ինչ է կատարվում, բայց հիմա ժամանակը անցել ու որ նորից էստեղ եմ, ավոր մեծ կարոտ եմ ուզում, ու այնքան հարազատ էր փաստորեն ինձ էստեղը, որ այդ պահին դու չես գիտակցում ամեն ինչը, պատերը, բեմը, չգիտեմ, շենքը, ճանապարհը, որով գալիս եմ էստեղ եմ հասնում։ Նարեկ եւ Սուսաննա։ Անայ քնտրեմ։ Դու հասուն պարող տղամարդու էմոցիաները էիր ցույց տալիս։ Գոնե ես հաստատ գիտեմ քո տարիքը, չեմ ասի հիմա ոչ ոքի, բայց ես 40-44։ Քվյարկեք եւ ասենք Նարեկի տարիքը։ Կրահեք կարիքը։ Սկզբից ինձ թվում էր դու ինքդ քո ուժերի նկատմամբ անվստահ ես, բայց գնալով ես համոզվում եմ, որ դու արդեն հասկացել ես, որ դու կարող ես ամեն անգամ մի քանի աստիճան բարձրանալ վերև։ Եվ հաճելին հենց այն էր, որ ես քեզ տարբեր ոճերում տեսա, ու դու կարողանում ես հաղթահարել։ Ես կուզեի ու կպարտադրեի քեզ, որպեսզի անվստահ չլինես երբևէ, ինչ քայլել կձեռնարկես, միշտ վստահ եղիր։ Եվ այդ վստահությունը քեզ կբերի որակի։ Բրադո! Պարոն Կարապետյան, ինչ որ մենք տեսանք լավ էր, արդեն մի քանի գալայա Նարեկին տեսնում ենք նմանատիպ
կերպարներում, չնայած ինքը կարողացել է հաղթահարել բաներ, որոնց համար մարդիկ ամիսներ, տարիներ շարունակ սովորում են, դա սկսած պահումներից, նմանատիպ էս ոճի տարբեր տեսակի բաներից, բայց ես շատ կուզեի Նարեկին տեսնել պարային լուծմամբ մի որևէ համարում։ Ինքնավստահություն ինքը ունի և ինքնավստահ էլ մտնում է այդ ամենի չտակ և կարողանում է պարշճակատով էլ դուրս գալ, ի պատիվ իրեն ասեմ։ Վարդուի։ Ես առհասարակ Pink շատ եմ սիրում և այս կատարումը իսկապես ինձ շատ դուր է գալիս, երբ նա անձամբ պարում է տեսահոլովակում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Սուսաննային, ով լրացնում էր պարը և շատ օգնում Նարեկին, շատ։ Ես կասեմ, պարի 60%-ը Սուսաննայի ուսերի վրա էր, Նարեկ շատ գեղեցիկ էր, կարողանում էր կերտեր և ստանալ կերպարային և գիտես քեզ մոտ ստացվում է թակցնել պարային այն տվյալները, որ չունես, և ներկայանալ այնպիսին, որ իհարկե ես ունեմ այդ տվյալները։ Այդ փոքրիկ գաղտնիքները քեզ մոտ ստացվում է ցույց տալ, բայց մենք գտնվում ենք 6-րդ գալայում, արդեն ճիշտ ժամանակն է ներկայացնել թռիչքներ, գեղեցիկ բարձր ոտքեր, ձեռքեր, դու դեռ շատ աշխատելու տեղ ունես, և ես կարծում եմ դու աշխատում ես, քեզ մոտ ստացվում է։ Այսքանը։ Շնորհակալություն։ Նարեկի մազերը շատ հետաքրքիր է, այդ կապույտի ինչ է անար։ Մազ։ Այդ մազ է, ինձ թվաց ինչ-որ հատուկ բան ասենց կպցրած։ Ուղղակի արհեստական։ Արհեստական մազը։ Նարեկ, մի հատ հարց, հիշում եմ, որ նախորդ համերգի ժամանակ, հա, երբ ես հիշում եմ, մինչև Էմանուելը ընկավ վտանգավոր գոտի, դու ասեցիր, որ մենք Էմանուելի հետ ընկերներ ենք և եկել ենք միասին այս նախագիծ, միասին այս երկար ճանապարհին անցել, ոնց որ չգիտեմ, գուցե ինչ-որ ինչ-որ զգում էր, որ Էմանուելը դուրս կգա նախագծից։ Այո, ուզում եմ այդ պահը էլի ոնց ապրեցիր։ Մենք չնայած տեսանք, բայց այդ ներքին ապրումները, որ ընկերը դուրս եկավ նախագծից, ոնց առանձնապես ոչ բան չի պատակ։ Հա, ուզում եմ առաջինը ողջունել նրան, նրա մասին խոսքնյաց։ Այդ ապրումներս չեմ կարա ներկայացնեմ, որովհետև չգիտեի, ուրախանայի, որ ես անցա, թե տխրեի, որ ինքը գնաց վտանգավոր գոտի, իմ ոչ շատ խառն էր սաղ, չեմ կար այդ ապրումներս բացացրեմ, ուղղակի իմ համար մի հատ աշխարհ էր, որտեղ ոչ մի բան չէի լսում։ Այո, այո, այն բանը, որ մեզ հաճախ պակասում է իրար հանդեպ լինել ավելի բարի և ընդհանրապես մարդկային, ծափարենք Նարեկին։ Եթե դուրս եք եկել սիրո շրջանակներից, ապա վերադարձեք և քվեարկեք Նարեկի օգտին, նրա հերթական համարն է 08։ Ճանապարհում ենք Նարեկ և Սուսաննա։